Հյուրընկալել է Արարատ Արմենիային, առաջին եւ երկրորդ հորիզոնականների թիմերն են մրցում առաջնության առաջատար Արարատ Արմենիան ու երկրորդ տեղը զբաղեցնող Շիրակը, իսկ հա Նոան ու Լորին այս պայդրությամբ վաստակել են հավասար քանակի միավորներ, մասնավորապես 36-ական միավորով բաժանում են 4-րդ ու 5-րդ հորիզոնականները։ Խաղը արդեն մեկնարկեց, առաջարկում եմ ծանոթանալ մեկնարկային կազմերին եւ Հաղթեց երկրորդ հարկում Ազարովը Մաքսի Մայրովիչ, ճիշտ ժամանակին դուրս եկավ։ Քանակները տրվում են շատ մեծ դժվարությամբ։ Դրա վկայությունն է նաև այն, որ նախորդ տուրի 4 հանդիպումներից 3-ում գրանցվեց խաղաղ Երկիչյանում հիմա Վալերիո Վիմերկատին։ Դիրքային գրոհ է Էլիստանո Մանգա։ Մի փոքր ուժեղեր փոխանցումը հասավ գնդակին Սպատարուն։ Խիմենեսին շրջանցեց Կովալենկո, չստացվեց արբացը։ Հատկություն ունի, ինչ գլխավոր մարզիչն ու մյուս մարզիչը մարզչական շտաբի Էդուարդ Սեմսիս, լավ փոխանցում էր Սպատարու եւ գոլ! Դանու Սպատարու եւ 1-0, բացեց հաշիվը Նոան եւ հերթական անգամ այս ֆուտբոլիստը իր գոլը նշում է Կրիշտիանու Ռոնալդուի ոչով։ Գուցե դա օգնում է ավելի հաճախ գոլեր խփել։ Կրկին ամեն ինչ կառուցեց Վլադիմիր Ազարովը, փոխանցումը կատարեց Էդուարդ Սեմսիսը եւ ինչու էր այսքան ազատ մնացել Դանուս Պատարուն, ոչ մի շանս չթողեց Վարդան Շահատունուն։ Հերթական անգամ այս ֆուտբոլիստը գոլ է խփում Լորին, տեսեք եւս մեկ անգամ այս գրոհը ցույց տվեց Վարդան Շահատունին, որ պետք է փակել։ Պետք է փակել Սպատարուին, բայց թիմակի Ազարով շատ լավ է փոխում գրոհի ուղությունը Դանու Սպատարու։ Փոխանցում Մայրովիչ, չարվածեց Մայրով կիսապաշտպանության առանցքային ֆուտբոլիստը, բոլոր գրոհները նրա միջոցով են զարգանում։ Փոխանցում Տուգանային հրապարակ եւ 2-0 Ռոկաս Կրուշնաուսկաս, երկրորդ գոլը Նոայի կողմից, քիչ առաջ վրիպեց Մայրովիչը, բայց Նոան ի վերջո խփում է երկրորդ գնդակը։ Սա արդեն շոշափելի առավելություն է Նոայի համար։ Ես սպասեմ կրկնապատկերին Սպատարու Ազարով, լավ խաղարկեցին Անկյունայինը, իսկ գոլային փոխանցումը կատարեց Սոսլան Կագերմազովը, սպասում էր Կրուշնաուսկասը, դարպասածողի հարևանությամբ էր տեղակայվել եւ ստացավ այդ փոխանցումը, զգացվում է, որ սա նախապատրաստված խաղարկում է, գիտեին ֆուտբոլիստները ով որտեղ է տեղակայվել եւ ով որ ուղությամբ։ Հարգելի ֆուտբոլասերներ, վերադառնում ենք Նայրի ստադիոն, որտեղ մեկնարկեց Հայաստանի բարձրագույն խմբի առաջնության Դեյվիդ եւ համար 16 Չաբի Աուզմենդի, երկու հարձակվող համար 29 Միրան Մանասյան, համար 10 Ջոնել Դեսիրե, առաջը շարժվում Դանուս Պատարուն, բայց եզրափակիչ գործողությունը, մի փոքր ճատի միավորների տարբերությունը եւ մենք կտեսնենք շատ թեժ վերջաբան նաև չեմպիոնական պայքարի տեսանկյունից։ Պաշտպանությունում է մեծ աշխատանք կատարում, բայց Լորիում հաճախ նաև միանում է հարձակմանը Ջոնել Դեսիրե եւ Վիմերկատի, հրաշալի է խաղում Նոայի դարպասապաշտպանները, եւս փոխանցում է հետևում Մազերոն, հաղթեց երկրորդ հարկում Ջիմի Բենդ, չստացվեց Լորիի կիսապաշտում, նույնիսկ հիմա երբ խաղային գրաֆիկը շատ խիտ է եւ դա իր դրական ազդեցությունը թողել է Անիսետ Ուրա, դեպի Տուգանային հրապարակ Դեսիրե, վերահսկում էր իր Վլադիմիր Ազարով, Մաքսիմ Մայրովիչ, այս ֆուտբոլիստները հիանալի են համագործակցում խաղադաշտում, ինչու ոչ նաեւ իհարկե Դանուս Պատարու թույլ չի տվել, թեև Լորին 1-2 անգամ սպառնացել է մրցակցի դարպասին։ Ուրա, աջ եզրով շարժվում է առաջ, լավ փոխանցում է, հասրեց Վիմերկատին դիպչել գնդակին, եւս մեկ հարված եւ կլինի սա բանը, ապա լավագույններից մեկն է միանշանակ, ցանկացած խաղում
Առնվազն 1 անգամ համարյա անհուսալի իրավիճակում է փրկում իր թիմին, իսկ հիմա Լորին կարողանում է կրճատել աշվի տարբերությունը։ Ջոնել Դեսիրե ամեն դեպքում տանում է թիմին իր հետևից այս ֆուտբոլիստը, դրսևորում է առաջատարի որակներ, իսկ ինչպես ծնվեց գոլը, Ագուստին Մազիերոն պահեց, հետ փոխանցեց Դիոգո Կոելյոյի փոխանցումը եւ Դեսիրեի հարվածը, ոչ ոք չկարողացավ խանգարել այս հարձակվողին եւ առաջին գոլը Ջոնել Դեսիրեի առաջնության Գանանային հատվածում ու 8-րդ անգամ է նա ընդհանուր առմամբ գրավում Նոայի դարպասը։ Այստեղ Կովալենկոն զիջեց դիրքային պայքարում փոխանցում, իսկ Ջոնել Դեսիրեն ընթացիկ առաջնությունում իր 11-րդ գոլը խփեց, դժվար կլինի հասնել Մորիկոնեի հետևից Դմիտրի Լավրիշև, եւ Դմիտրի Լավրիշևի Լորին նետվում է առաջ, բայց կառուցողական ինչ որ բան է պետք մրցակցի պաշտպանությունը չեղքելու համար, Ջոնել Դեսիրե Վիմերկատի հերթական անգամ Վալերիո Վիմերկատին միավոր է փրկում Նոայի համար, ուներ շանս Լորին այս խաղում վաստակելու գոնե 1 միավոր